Ազգային ժողովի Եվրաինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը երկրորդ ընթերցում դրական եզրակացություն է տվել Հանրապետության Եվրոպական միությանը անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին նախագծին։ Նախագիծը ներառվել է Ազգային ժողովի առաջիկա հերթական նիստերի օրակարգում։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին այսօր պաշտոնական այցով կժամանի Հայաստան։ Նա հայաստանյան իշխանությունների հետ քննարկելու է երկկողմ հարաբերությունները եւ Հարավային Կովկասի տարածաշրջանում վերջին զարգացումները։ Եվրամիությունը ողջունել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև Մարգարա Ալիջան սահմանային անցակետի ժամանակավոր բացումը։ Բարի կամքի այս ժեստը ոչ միայն օգնում է Սիրիայի կարիքավորներին, այլև ի ցույց է դնում երկկողմ երկխոսության հավելյալ արժեքը եւ ամրապնդում է Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների լիարժեք կարգավորման ուղղված ջանքերը, ասվում է հայտարարության մեջ։ Ռիադում մեկնարկում են Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների պատվիրակությունների ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունները։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթկոֆը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները ակնկալում է Սաուդյան Արաբիայում իրական առաջընթացի հասնել։